Նա ոչ թե Կարենն է կամ էլ Արմենը, այլ Արենն է, Արեն Նազարյանը։ Այս քանի օրը ինչ անումով ասեց, իմ վիդեոն տարածվեց։ Խոսքն այս տեսանյութի մասին է, 25 ժամ մեքենայի ղեկին էր, իսկ մեքենայում մայրիկս երկու քույրիկներից, մեծը 15 տարեկան է, փոքրն էլ մի տարեկան 7 ամսեկան։ Մինչև այդ փախուստի ճանապարհը ընկնելը մեքենա վարել էր միայն իրենց Բաքու, փորձնական, նաև գիտի։ X-Trail Magnition ավտոմեքենայա, աշխատում է հեղուկ գազով, մեկ էլ բենզինով, մոտորը 1-ով 2։ Այսինքն մինչև կատալոգը լիքն էր վեշերով, մեկ էլ բանն էր այն փետերի վրա սառնարանը, մեկ էլ լվացքի մեքենա։ Մեկ օրից ավելի տևած ճանապարհին քունը չի տարել, հոգնածություն չի զգացել, միայն մեջքն է ցավել լարվածությունից։ Որցած էր այսի սենցիանում, որ կարանամ նայեմ, վիզս էր հոգնում։ 44 օրյա պատերազմից հետո հայրիկն այն ծովորացրել ու մի բանալինի տեղ ասելա, որ ինքը բանակային էր, որ ինչ-որ բան լինի, պատահաբար ես կարողանամ իմ ընտանիքին փրկել։ Փրկության հասնելու ճանապարհը հաջողվել է երրորդ փորձից, մայրն է պատմում։ Եղբայրական գերեզմանոցի մոտ մին 5-6 ժամ սպասեցինք, տեսանք, որ չէ, առաջ չի գնում, մի սանտիմետր էլ չէ առաջ գնացինք, հետ դառանք, մտածեցինք, դեռ չէ, գնանք մի օր էլ մեր տունը վայելենք, նոր 27-ին դուրս եկանք։ Իրենց դիմացից էլ հայրն էր մեքենայում, տատիկ պապիկները, անորոշությանը, վախին գումարվել էր սովը, ծարավը և սարսափելի պատմությունները, որոնց ականատեսն էր նաև 12 տարեկան տղան։ Մեր դեմն էլ ռուսի Ուրալը ընկել է երկու մեքենայի վրա, վառվել են, մեր մեքենայի հետևը մեծ հասակով տատիկներ իրանք սիրտը խփել է, մահացել են երկու հոգի։ Այդ մեքենաներից երեխա ուղևորները ճանապարհի մյուս մասը մինչև անցակետ ոտքով են անցել, որ շատ չվախենան, իսկ իր ուշքն ու միտքը ոչ թե իրենց մեքենան էր, այլ դիմացի, որի մեջ իր տատիկ պապիկներն էին։ Այդ 25 ժամվա դրան նախորդող ծանր օրերի, սեպտեմբերի 19-ի հրթիռակոծության մասին կծկտուր է խոսում։ Շրջափակումը սկսեց մի երկու ամսից, արդեն բան չկար ուտելու։ Հիմնականում ի՞նչ էիր ուտում, ի՞նչ էիք եփում տանը դուք այդ ժամանակ։ Բրինձ, տենց։ Ես դպրոցում էի, որ սկսեցին կրակել, դասարանի աղջիկերքը, կեսը լացում էին, կեսը գորգռում էին, կեսը իրենց մամային ու պապային էին ուզում։ Հիմա 4 ընտանիք բարեկամի տանն են տեղավորվել, մինչև տուն գտնեն, հենց տուն գտնեն, նաև դպրոց կգնա, դպրոցական կյանքից միայն պայուսակն է իր հետ բերել։ Դե Արցախում բան տետրեր չկա, գյուրքերներ բանը կիսատ է։ Իր դասընկերներից հետաքրքրվել է, ով որտեղ է հասել, տեղավորվել։ Մնում է իրենք էլ տեղավորվեն, որ նաև Հայաստանում ընկերներ ունենա։ Մեր նկարահանման ընթացքում արդեն իսկ երեխաներ էին մոտենում, փորձում մտերմանալ, Արենը միայն ժպտում էր։ Հետևում թողած շրջափակումը, հրետակոծությունների ձայնն ու ծանր ճանապարհը, ինչի մասին ես մտածում հիմա, հարցից հետո Արենը երկար էլի մտածեց։ Մտածում եմ, որ այսքան տարի սպասել եմ, որ պիտի մեր տանով ապրենք, բայց չեմ հասցել։ Նոր էիք տեղափոխվել ձեր տուն։ Առաջի հարկն ենք հասցել սարքենք, տեղափոխվել ենք այնտեղ, մինչև ապրենք, հետո կամաց-կամաց երկրորդ հարկն ենք սկսենք սարքել, պապաս ու իր եղբայրն 15 տարի սարքել։ Լինամ Կրչյան, Դավիթ Մաշկալյան, Լուրեր։